երբ որ ընդդիմադիր պատգամավոր եք, նախկին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին այդ պաշտոնում ընտրել եք, երեկ ինքն էլ այդ մասին հիշեցրեց, բայց հարցադրումը հետևյալումն է, ձեր նախկին նախագահներին բանավեճ հրավիրելու փաստը ըստ էության չկայացավ, ինչպես գիտեք, բայց Արման Թաթոյանն է ձեզ հրավիրել բանավեճի, ասում է, որտեղ կուզի, որ ժամին կուզի, անգամ կարող է Պետրոս Ղազարյանին էլ իր հետ բերի, որպեսզի մենակ չլինի, պատրաստ ենք ընդունել արդյոք Արման Թաթոյանի բանավեճի հրավերը, եւ նաեւ երեկվա նրա հայտարարությունից հետո ասում են Արման Թաթոյանը նիկոլական է, հիմա ինքը այդպես է, թե կապ չունի ձեր իշխանության հետ։ Ես առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու ցանկություն ունեցող բոլոր քաղաքական ուժերի բանավեճի հրավերը ի սկզբանե այն գլխից ընդունել եմ, խորհրդարանական ընտրությունների ուղիղ եթերում կբանավիճեմ։